Աղջիկներ ջան, բարի օր, հուսամ լավ եք, ես թիկնապահներով եմ, ինչ նկատեցիք, այս վիդյոն վաղուց էի նախատեսում անել, այս խեղճ այսյուլի պատճերը, ինչքան ժամանակա մնացել են սեղանիս, ուզում էի անպայման բացելուց ձեզ հետ բացել, շատ են ուզում կադրում են երեխեքը. Նախ մեր երկու բառով ներկայացնեմ մեր կորեական այսյուլ շարքի հիդրոգելային պատճերն են աչքերի շուրջ կպցնելու համար։ Վաղուց ուզում էի վերցնել, բայց ինչ-ինչ պատճառներով հետաձգվում էր անընդհատ։ Իրան վերցել եմ իդեպ Like Faber-Lic-ով, տեսեք կատալոգում իր արժեքը 11690 դրամ է, և ես իրան, եթե չեմ սխալվում, վերցել եմ մոտ կարծեմ 4500 եկավ, հա, տոկոսը հանած տարբերակով։ Ուրեմն մի երկու բառով կարդամ. Գելը հիանալի խոնավեցնում է նուրբ մաշկը, կանխելով աչքերի շուրջ գնջիրների առաջացումը։ Պատճերը պարունակում են աչքերի տակ մուգ շրջանակների դեմ պայքարի համար անհրաժեշտ մեծաքանակ ամինաթթուներ և սպիտակուցներ, բացի այդ պատճերն արդյունավետորեն հարթեցնում են կնճիռները, վերացնում կոպերի այդ տուցվածությունը, եթե կա այդպիսիք։ Ընդհանրապես երևի ճիշտ է իրենց օգտագործել առավոտ շուտ, հիմա իհարկե առավոտ շուտ չի, բայց օգտագործեն։ Այստեղ կատալոգում, եթե նկատել եք, կա պատճերը օգտագործելու մի քանի տարբերակներ, կարող եք իրան ոչ միայն աչքերի տակ կպցնել, կարող եք ճակատի համար օգտագործել, այլ որտեղ այս հատվածների համար, ես մեկը չեմ հասկանում որտեղ կպցրել, բերանինա կպցրել, չեմ հասկանում, հա, բերանինա կպցրել, խնամեք խոնավ և ուտեղ շրթունքները, այսինքն կարելի է նաև շրթունքներին կպցնել, առաջին անգամ եմ լսում, թե ինչ հիմա բացենք միասին։ Կոդնել ասեմ 0916 նրանց համար, ունկե հետաքրքրի, մեջը 60 հատ է, եկեք բացենք, կտեր տեսեք, հանքված է, չեմ էլ բացել, սինյամ ծիծավել ասեղանից վրա, ինձ աչքով անում։ Շարունակենք, ուրեմն հիդրոգելային պատճեր աչքերի շուրջ օգտագործման համար, տեսեք այստեղ հասկացա 21 թվին, արտադրվել է 21 թվին 06-12-ին, տեսեք այստեղ գրված է անպայման նմանատիպ բաներ առնելիս, որոնք հատկապես հավականին թանկ առնեն, անպայման նայեք ժամկետները, և ժամկետը իր մոտ 2 տարի է, այսինքն մինչև 23-ի ինքը ժամկետի մեջ է։ Հիմա բացենք, կարիսա իր այսպես կթալիկով ապուրատնի, որպեսի մատերով ամեն անգամ երկ չգնեցենք, հա, շացին հակարծա, տեսեք, բազմակի երեք հատ իրար կպատում ես է կարծեցի մի հատ մեզ կոնոստ։ Այսպես ակուրատնի գթալիկով վերցնում ենք, որպեսի ձերքերով չկպնենք, ավելոր մանրեներ չկենով խոխենք և կպցնում ենք աչկերի տակ, հիմա փորձեմ հանել ու կպցնենք միասին։ Առանցնացուցինք, հիմա տեսնենք ոնց է ճիշտ կպցնել, թե օգտագործում ենք աչքերի համար, ապա այս պատճում հատվածը երևի այսպես ունեցնես մասը գերմանի լիշատը ունեցնում ենք, ասեմ, որ պետքա ուշտում մոտ կուրինակ, ինչ հավոս սորնը
եթե մեջը 65 է, եթե ամեն օր պարտադրի մեջ կպցնես, նշանակի երևի ես հասկացա, որ երաջում դախել արդեն հասկանալ կպցնեմ, որոտև մի երեսի վրայա, բանի շատ, թե ես եմ էտպես մտածում, ու մի հատ այս կողմից պիտի վերցնենք, տեսեք, իրանք ցանկ իրանի նման շարած են, պետք է մի հատ այս կողմից, մի հատ այս կողմից վերցնենք, որպեսզի եւ հավասարի չափինքը վերջանա։ Հիմա այսպես կթողնենք մի 15-20 րոպե, տեսեք ինչ սիրուն տեսք ունեմ, բայց երբ պետք է ավելի բարձր կպցնեի, բայց հայելի չունեի, հեռախոսի միջով էի նայում։ Եվ այսպես օգտագործում ենք, հետո նույնությամբ ֆոնց բացել ենք, ակուրատ մի փակում ենք, որպեսզի տեսեք ինքը շատ հերմետիկ փակվում է, ոչ մի ավելորդ բան չհայտնվի այնտեղ եւ ինֆեկցիայի կամ բոբոքան, ոյ, դնում ենք գթալիկը, փակում եւ դնում մի կողմ, սպասում ենք իր հաջորդ օգտագործմանը։ Իսկ սրանք աչքերի շուրջ կմնան 15-20 րոպե, ասեմ, որ հաճելի զգացողություն է, սառնություն է, խոսքով։ Ես եմ մտել հանելուց, ցույց կտամ, կպատմեմ, թե ինչ զգացողություններ ունեի։ Սիրուն եմ աստեղ։ Հա։ Քեզ էլ տամ դնես։ Հա։ Աստեղ մեկ էլ հարտեղաց ինձ անային։ Եղեցիկ է, չէ, գույնը չի երևում, չէ, վիդեոյի մեջ, վարդագույն է։ Շատ նուրբ է։ Իդեպ մի հատ կարևոր բան ասեմ, ես վերջերս վիդեոյին է, որտեղ գրված է, որ իսկական հիդրոգելային պատչերը իրանք երման ջրի մեջ լուծվում են եւ մերոնք լուծվում են, հաստատ լուծվում են ու փոխվում են, շատ ուժեղ չքաշեք իրեն, լավ փոխվում են։ Մինչև ժամանակը կլրանա, ընթացքում ես մի քիչ աշխատեցի, մի քիչ սուրճ խմեցի, այստեղ իրանց հերթին են սպասում մեր նոր և այս կատալոգում և հաջորդ կատալոգում դուրս է կողոցանելիքի փորձանմուշները, որոնց շուրջ ես եւս նախատեսում եմ անցկացնել վիդեոնկարել, բլոտերները մերել, միասին կփորձարկեմ, կփորձեմ իրանց մասին։ Իրա հերթին է սպասում մեր Wellness շարքի գրեչիչն ու չայը, որը ես ինչպես տեսնում եք, ոնց ստացել եմ, այնպես էլ տան մնացել է, չեմ բացել, իրան էլ էլի համ կպատմեմ իրա մասին, համ էլ միասին կխմենք, 25 պորցիա իրա մեջ պարունակում, եւ իրա հերթին է սպասում նաեւ մեր զդանակների սրիչը, ճիշտ է, օգտագործել ենք, գիտենք, որ շատ լավն է, եթե մինչեւ այդ ուշնայից ենք լսել, իմ ամենք են համոզվեցին, բայց ուզում եմ նաև ձեզ համար կեղացիկ միտենեք կարել իրան մասին, չի գիտեմ էր պահես նում ունացել ատը չէ, բայց պարբերաբար, եթե ուշադիր ունեք, եթե անգամ չի կալ, պարբերաբար մինիմում։ Մի խոսքով, սերանք սպասում են իրանց հերթին, սա անոնց է, հա, մեր առաջիկա վիդեոյի, թե ինչ են պատրաստում, եւ բացի այդ, ասեմ, որ պատրաստում են նաեւ եթերին, որի օրն ու ժամը եւ հարթակը եւս կտեղեկացնեմ, ուշադիր եղեք, հետեւեք, նշեցնեմ, որ խոսելու ենք ֆինանսային մարքեթինգի բիզնեսի մասին եւ առհասարակ ինչ կարող է այն տալ կնոջ թեման ուսին դնելու։ Աստղիկ ջան, բանն ես ասելու, ասա։ Բայց քեզ երեխաներ չեն ընկան, քեզ քեզ նայում են քույրիկներ։ Սա քույրիկներ ջան, բարև ձեզ։ Քույրիկ բանն ես ասելու։ Խոսքով ենք երեխեք ջան, ժամանակը ոնց որ թե դրանում է, մնաց մի երևի 5 րոպե, 5 րոպեից հանում, դուք իսկ նաև տպավորություն ունեք, մի քիչ
Լճան 20 րոպե անցավ, հիմա հանենք միասին։ Չէ՞ քրքիր տեքստուրա ունի հավեսը։ Ուրիշեք։ Գումա չեք, ինքան լավ խոնավացրել եմ, իսկ երբ ես տեսնում եմ, ուսամ ձեզ էլ երևում է։ Նախ լավ սառացրեց, լավ հանգստացրեց, մի քիչ ոնց որ լարված էին աչքերս, եւ բացած շատ լավ խոնավացեց աչքերի տակը։ Գիտեք, որ աչքերի շուրջ մաշկը ամենանուրբ մաշկն է, եւ ամենաառաջինը, եթե ինչ-որ խնդիրներ են լինում, արտահայտվում են այստեղ, հա, կնճռների տեսքով եւ այլն, այնպես որ պետք է այս հատվածները պահել մաքսիմում խոնավ, հատկապես 30-ից հետո։ Եվ դրա համար օգտագործեք նաև մեր պատչերը, ասեմ, որ կա նաև օկեանիում շարքի պատչերը, որոնք դեռ չեմ փորձել, քանի որ այս հյուլը, կորեական շարքը ես շատ շատ սիրում եմ, որոշեցի սկսել այս հյուլից։ Հիշեցնեմ կոդը, կոդը այստեղ չկա, կոդը այստեղ վրա է, 0916, ինչ որ, հա, այստեղ տեսեք վերանահակի բանկար, ես դες համար չկարտացի, որը ամինաթթուներով է, եւ մակրո ու միկրո էլեմենտներով հագեցնում մաշկը պեպտիդների կոմպլեքսների մեջ, որը փոքրացնում է կնճռների համանականությունը, ամրացնում է մաշկը, դարձնում է այն ավելի երիտասարդ եւ էլաստիկ, եւ նաեւ օգնում է սպիտակուցների սինթեզմանը ու մաշկը պահում է առածկական, եւ էքստրակտ խլորելի, դա էլ լեսնավորն է, ոդորսել, իր մեջ խլորելային է պարունակում, որը ջրի մուր է, որը իդեպ ասում է, որ ծովային ջրի մուրներից ավելի արժեքավոր է, հա, իր մեջ պարունակում է շատ մեծ քանակությամբ պրոտեիններ եւ անփոխարինելի ամինաթթուներ, ինչպես նաեւ ածխաջրեր, հա, ժիր, վիտամին ու դրուգիխ բիոլոգիչիսկիխ ակտիվնիխ վիշեստ, և ունի զգալիորեն մաշկը երիտասարդացնելում նակություն, ես ասեմ, և ինչն իմ ամենակարևորն է, որը կատալոգում ես նշված է, սև շրջանակների դեմ է, մի խոսքով էր եղ ճան, շատ լավն է, զգացողությունները շատ լավն են, տեսեք, ահագին փապկեց, ահագին, չգիտեմ, ինչ լավ եմ զգում, կոմֆորտ եմ զգում, և մեծ սիրով կօգտագործեմ, դες էլ խորհուրդ եմ տալիս, և ասեմ, որ կատալոգային գինը 11690 դրամ է, իր մեջ պարունակում է 60 հատ, այսինքն մեկ ամսվա ամենօրյա օգտագործման համար լրիվ բավարար է, բայց ես, քանի որ ընկերության մշտական օգտվող եմ, և դուք եւս կարող եք մշտական օգտվող ընկերության, ես օգտվել եմ իմ լայք ծրագրից, որի շրջանակներում ես իրան ձեռք եմ բերել կես գնից էլ ավելի էժան տարբերակով, հավատացեք, որ մեր ընկերությունը տալիս է ցիլա հնարավորություններ, և իհարկե ես էլ որպես խելացի գնորդ բաց չեմ թողնում ավել 5000 կամ 6000 դրամ տնտեսելու հնարավորությունը։ Այսքանը, հուսամ վիդեոն օգտակար է ձեզ համար, բոլորին մաղթում եմ հաճելի օր, եղեք գեղեցիկ, հավերժի հետ։